Ապարանք լուսե իմ անցյալ կյանքից, ապարանք լուսե իմ անցյալ կյանքից, լուսե մի տաճար աստվածներով լի, կարծես քայլում եմ ապարանքում այդ անվերջ անսահման հերով ողողված, կարծես ես նորից տեսնում եմ բազում աստվածները զոր, արևի հերով տիեզերքից ոցված անսահման ավերժ լույսով վառվռուն, գալիս են նորից հանգրվանելու հայոց լեռն աշխարհ, մեր հայոց աշխարհ, դու Սուրբ ես եղել, մեր մայր բնորան, նախնյաց հանգրվան, դրախտ Հավիտյան, աստվածներով լի անսահման, լուսե երկինքը հավերժ լեռները կանգում, գետերը զուլալ, կարծես անցյալում տեսել եմ նորից հայոց լեռն աշխարհ արևովոցված, կարծես գալիս է անցյալ պատմություն հուշերը մեր հին նախնյաց կանչով լի, գալիս է նորից մի նոր պատմություն կերտելու հայոց պետականություն, կգրենք նորից մեր անցյալ նավերժ, մեր նախնյաց կանչով, մեր աստվածների ոգիներով լի, այս անգամ հավերժ, որ մեր սերունդները պարտ, անվեհեր արծիների պես հսկեն միշտ հավերժ, պատմությունը մեր փոթորկված անվերջ, արարչացին իմ Սուրբ ազգություն, նորից արթուն ենք կամգուն Հավիտյան, արարչի կամով պահակն է գալիս տիեզերքի, հրովոցելու հավերժ իր ծինը հայոց, կոցվենք մենք նորից Վահագնի հերով հավերժ Հավիտյան, երկիրը նորից կթնդա լույսով հավիտենական։